հացամթերքի, կատնամթերքի, հրուշակեղենի արտադրություն, հյուրանոցային տնտեսությունների հիմնում և համակարգչային տեխնիկայի սպասարկում։ Սևանում վերջին 1 տարում 29 անտանիք սեփական բիզնեսն է հիմնել հենց այդ ոլորտներում։ Շարժարի թթվել է հարկայինը, ազատելով ընտանեկան փոքր բիզնեսները հարկային պարտավորություններից։ Ձեռնարկատիրական գործունեության այս նոր օրենքի կիրառումը բավականին լուրջ խթան հանդիսացավ առավել ևս սահմանային գոտու զարգացման համար։ Արտոնված հարկատուններից բացի Սևանի հարկայինում վստահեցնում են, որ հետևողական են գրանցված մյուս տնտեսվարողների հանդեպ։ Ձեռքը զարկերակին են պահում, որ տնտեսվարողները չշեղվեն ու հայտարարագրեն իրական հարկային պարտավորությունները։ Արձանագրված անհամապատասխանությունների մասին ծանուցումներով իրազեկում են խախտում թույլ տված տնտեսվարողներին։ Մեր նպատակն է ծանուցագրերի միջոցով, կամերալ ուսումնասիրությունների միջոցով տեղեկացնել, որ եղել է թերի հայտարարագրում և ուղղակի բերեն ներկայացնել իրական շրջանառության պատկերը։ Միայն երրորդ եռամսյակի արդյունքներով առևտրի ոլորտի 121 հարկվճարողը ուղարկվել են ծանուցումներ ծախսերի հայտարարագրման վերաբերյալ։ Արդյունքում ճշգրտվել են 103 շրջանառության հարկի հաշվարկներ։ Ուղարկվել են ճշգրտված հաշվարկներ և 17.1 միլիոն դրամ մուտք եղել պետական բյուջե։ Սևանի հարկային տեսչությունում պատրաստվում են հարկային պարտավորությունների հաշվառման նոր համակարգի ներդրմանը։ Տեսչության պետ Եղիշե Աբելյանն ընդգծում է, որ մեկ միասնական գանձապետական հաշվի գործարկմամբ արմատապես կփոխվի հարկային վարչարարության քաղաքականությունը։ Հարկ վճարողը կատարելով հաշվի վճարումներ, քանի դեռ չի ներկայացրել հարկային պարտավորությունների վերաբերյալ հաշվարկ, կարող է տնօրինել հաշվի վճարումներին, մնացորդներին, այդ թվում նաև հետ ստանալ։ Տեսչությունում գործող հարկ վճարողների հարկային պատմություններն այժմ վարում են թղթային եղանակով։ Գործում է մոտ 50 գանձապետական հաշիվ և յուրաքանչյուր հարկատեսակի գծով վարվում է անձնական հաշվի առանձին քարտ։ Նոր համակարգի ներդրմամբ կգործի ընդամենը 1 միասնական հաշիվ։ Լիլիթ Ասլանյան, ժամը 13:00-ին։